Ողջույն, սիրելի հետևորդներ, ողջունում ենք ձեզ Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիից եւ հունվարի 4-ին մեր առաջին հաղորդումը ներկայացնելու ենք հենց այստեղից։ Արամ, կխնդրեմ մի փոքր ներկայացնես, ինչի համար ենք մենք ժամանել Թբիլիսի եւ ինչ է սպասվում մեր հեռուստադիտողին։ Ողջույն Արտուր եւ սիրելի հայրենակիցներ, հունվարի 4-ին ժամը 22:45 մենք ձեզ կներկայացնենք, թե ինչպես է այս հայտնի Շանգրիլա խաղատանը Հայաստանի Հանրապետության դեմ գործած Սերժիկ Սարգսյանի վիժված փեսա Միքայել Միասյանը գաղտնագողի հանդիպում հայրենիք կուսակցության ղեկավար Արտուրիկ Վանեցյանի հետ եւ ինչ են նախապատրաստում նրանք 2026 թվականին ընդառաջ, եւ նաեւ կներկայացնենք, թե ինչպես են նախկին եւ ներկա պաշտոնյաներ ուղղակի այս օրերին Թիֆլիսում խաղատանը տանում տալիս մեծ գումարներ եւ ինչպես ասում են, Սերժիկ Սարգսյանի դասերը նրանք լավ են սովորել եւ վերածվել են Սերժիկի պես խաղամոլ վիժվածքի։ Այս բոլոր բացահայտումները մենք ձեզ կներկայացնենք հունվարի 4-ին ժամը 22:45։ Շնորհակալություն քեզ, Արամ, իսկ դուք, սիրելի հետևորդներ, բաժանորդագրվեք քաղաքագետ Արամ Ավետիսյանի YouTube-յան ալիքին, որպեսզի 2026 թվականին բացառիկ բացահայտումներով լի եթերները բաց չթողնեք։